այս աշխատանքներն են նկարում։ Սա որ կազմակերպությունն է իրականացնում։ Քարավան է։ Քարավանն է իրականացնում։ Հա, քարավան կազմակերպությունն է։ Ինչպես։ Ես նոր եմ աշխատում, չեմ ո՞ւմ։ Հա։ Իսկ ով կարող է մեզ հարցերին պատասխանի։ Աղջիկիդեմ ով եք ու։ Ինչպես։ Ո՞վ եք, ասեք իմ աղջիկը։ Ես Զարուհի Փոստանջանն եմ։ Զարուհի Փոստանջանն եմ։ Ես։ Եկել ենք տեսնենք ես ինչ լավ գործ ունի։ Չէ, լավ գործ է, այս շատ լավ գործ է ասենք։ Ո՞ւմ ենք միանում սենց որ գնում ենք։ Մեր գյուղերի։ Որ գյուղերի, ընդ էլ մի հատ գյուղա, գնի շիկը քիչ, հա, ես գյուղացի տղա եմ ասեք, ասեք իմ ընտանիքանը։ Ա կապ չունի ասեք, եթե ճանապարհը լավ լինի, չէ։ Ես կոմետը այդ գնի շիկի համար եք սարքում, մոլադից գնի շի։ Այդ բանը կներեք մի բան ասեմ, ասեմ որ ճա։ Մենք ասել են որ Ալիևի համար եք սարքում։ Ո՞վ ասում։ Ասում որ գլուխը պատին է տալիս։ Բայց վերևները ո՞նց է միանում ստեղի հետ։ Դեսի, դեսի, եթե ես չգիտեմ, ասենք ես չէ, ոչ էլ ասենք ինձ հետաքրքիր է իմանալ, ասենք այդ ինձ չի վերաբերվում։ Ոչ էլ ինչ աշխատանք։ Ես իմ պատերացումով ասենք, չէ, մի մարդ կան, էլ։ Դեսի, այսպես պիտի միանա, ասենք մեր խաչիկով, գնիշիկով, ասենք։ Գնա իշնի։ Ինչու՞ է գնալու խաչիկը։ Խաչիկը իշնի արենի։ Խաչիկը Այնյան արդեն ախիջ եղավ։ Ասենք դիտեմ պատիրացումով էլ ասենք։ Հա քեզ ասել են հետո գնալ։ Չեն ասել, ինձ ոչ մեկ ոչ մի բան չի ասել։ Հա բա ոչ չի ասել, ես պատկերացնում եմ։ Համի սես ճանապարհ կա, ասենք այթում են, էլի գնում։ Հա բա խաչիկի ցարենի կա, չէ՞ ճանապարհ։ Բայց գիտեք ստի ինչքան տուրիստներ են գալիս այթում։ Գիտեք։ Ուր են գնում ստերը։ Մարտանում են ստե, ստե հանգստանալու տեղը։ Դուք գիտեք որ այլ ո՞ր նա հանգստանալու տեղը։ Մեքենաները աշխատում են, շինարարական գործնեություն այստեղ արդեն 3 օր ժամը 6-ն է, բայց չի դադարում։ Տեսեք, կտրում են սարերը, քարերը կոտրատում են, մարմեցնում են, որպեսզի այս լայն ճանապարհը, որը կառուցվում է, և լայն ճանապարհը միանալու է այն սարերով, իջնելու է դեպի Սերիմիլիարնացը, Բարթոնյաց մերմանցքով ժողովրդի նարկությունը այդտեղով Բարթոնյաց մերմանցքով միանալու է դեպի այս մայրուկում, իսկ մայրուկին է, որը այս ճանապարհի տնտեսական նպատակը ես չգիտեմ, որքանով է արդարացված այսքան գումար ծախսելու։ Ճանապարհը միանում է Գնիշիկ գյուղին, որտեղ ապրում է շատ քիչ բնակիչ։ Քիչ բնակիչի համար նույնպես պետք են ճանապարհներ, բայց այս ճանապարհի հասկանալով ինչ է կատարվում տարածաշրջանում, այս ճանապարհը ունենալու է ուրիշ նպատակ, ռազմաքաղաքական նպատակ ունի այս ճանապարհը, ճանապարհը ուղիղ միացնելու է Քարվաճարի շրջանը Նախիջևանին։ Ակնհայտ է սա, որ այս ճանապարհ, տեսեք ոնց է մտածվում, մեծացնում։ Գյուղական ճանապարհի համար ինչ անհրաժեշտություն կար այսքան լայնությամբ ճանապարհ կառուցել։ Անհասկանալի է։ Ներեցեք, իսկ դուք այստեղ աշխատողներ եք։ Այո։ Որպես բան, բանվորներ, հա, մեքենա։ Մենք էլ այն օգտագործում ենք, հա։ Իսկ ձեր պայմանագիրը որ կազմակերպության հետ է։ Այդ դեպի հաշվի չեմ կարող։ Այսինքն ինչ գիտեք, կորվայ։ Ես ձեր հարցը չեմ կարող։ Ներեցեք, բան չեմ ասելու, բայց ասենք աշխատանք եք, չէ, իրականացնում են, կարող ենք իմանալ, ով է պատվիրատում ես ծառայություններ, էլի։ Աշխատավարձ, ես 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 ես
Կներեք, մի ռոպե, ձեր հետ կարել է խոսել։ Ինչու՞։ Դե բա ի՞նչ եք անում ստեղ, մենք եկել ենք հատուկ նպատակով տեսնենք ես մեքենաները ինչ են անում ստեղ, որտեղ գնիշի դու գնացող ճանապարհը, այսքան ինչու պետք է լայնանար, մեծանար, մեզ հետաքրքիր է, մենք մտահոգություններ, մտահոգություններ ունենք, հիմա դրա համար ուզում եմ ձեզանից մի քանի բան պարզել։ Տերը ո՞վ է, էլ է տեր, տիրոջն ենք ուզում տեսնենք, չգիտեք տերը ո՞վ է, այսքան սենց մեծ աշխատանք են, հիմա այն մեքենան, որ աշխատում է դրա մեքենայի գործնեությունը ո՞վ է կարգավորում, կարող է ապօրինի շինարարությունը, օրինական է, կոֆե ինչ որ ձեր կոչվում ա, չէ՞, կոֆե ուրացիր է, ապրես որ կոֆե ուրացիր է, չէ, չկա, ոչ մեկ սպոյը չունի, իրանք իրանց հավվել եք է, որոշել են ճամփան, լեցնեն 14 ընտանիքի համար։ Լավ, չի մանանք, չի մանանք, ով է պատվիրատուն ես գործունեության։ Ես հաշվենք նրանց գործունեության։